Խոսեի դա համարձակության մասին։ Դա ինչքան ավելի ճանաչվում ես, հայտնիաս դառնում ես հարթակներում, այդքան քննադատությունները բնականաբար ավելի շատանում են։ Ինչքան մարդ, այդքան կարծիք։ Եթերում Top թեմաներ podcast-ն է, քննարկվելու է թե ինչպես շուկայահանել սեփական բիզնեսը սոցիալական ցանցերով։ Հաղորդման աջակիցն է Հայաստանում առաջին ու միակ գրոհե պաշտոնական արցանց խանութը։ Գնեք որակյալ գերմանական սանտեխնիկա online shop.grohe.am։ Այսօր մեզ հյուրընկալվել են Լաուրա Թորոսյանը եւ Ալա Ասլանյանը, որոնք արդեն Լաուրա Թորոսյանը ստեղծել է սեփական բիզնեսը, դեռ արդեն 23 տարեկան է, բայց քանի տարի է ինչ ստեղծել է։ 20-21 տարեկանից։ 20-21 տարեկանից արդեն ստեղծել է իր սեփական բիզնեսը, բավականին մեծ ճանաչողություն ունի սոցիալական ցանցերով, հատկապես Instagram, TikTok։ Ու նշեմ նաեւ, որ հենց առաջին բիզնես քայլես եղել է 19 տարեկանից, բայց որ արդեն ինքը ավելի հայտնի դարձել ավելի, թե վաճառքները ամեն ինչ մեծացել է ճանաչելիությունը, դա եղել է արդեն 20 տարեկանից, կարող ենք հաշվենք 19 տարեկանից առաջին քայլերս եմ արել։ Եվ ինչպես է կոչվում ձեր երազանքը։ Իմ բիզնեսի անունը Dream Sweets, կարծում եմ շատ շատերը ծանոթ են, օգտվել են, հատկապես այս վերջերս հաշվարկ էին անում, որ Երևանում 70%-ը մեր բենտոները արդեն իսկ համտեսել է, այդպես։ Եվ հաջորդ հյուրը Ալա Ասլանյանն է, ով կարողացել է ստեղծել այնպիսի կոնտենտ, որ շահի կներեք որ քվեն։ Սպարողի քվե։ Սպարողի քվե 2024։ Ձեր խանութ սրահի անունը Վանե մոդա է։ Վանե մոդա խանութների ցանցը, այո, այս տարի արժանացավ Սպարողի քվե մրցանակին Սպարողների ազգային ասոցիացիայի կողմից։ Եվ տեսնենք, թե ինչպես եք կառուցել ձեր բիզնեսը, ինչպես եք սկսել կոնտենտ ստեղծել եւ իհարկե ձեր բրենդինգը ստեղծել, չիմանալով այն մանրամասները, չանցնելով, հա, դասախոսություններ, երկար եւ այլն։ Լաուրա, կսկսես քեզնից, ընդունվել ես համալսարան, որոշել ես համալսարանից դուրս գալ եւ դառնալ, այսինքն ունենալ սեփական բիզնես։ Բժշկական համալսարանում եմ սովորել, անգամ նշեմ, որ բժշկական քոլեջ եմ ավարտել 4 տարի, մասնագիտությամբ նաև մանկաբարձուհի գինեկոլոգի եմ, որից հետո ընդունվել եմ Հերացի բժշկական համալսարանը որպես ստոմատոլոգապակա եւ որակավորմամբ նաև բժշկասմտոլոգիա, բայց այդ ամենը թողեցի, այսպես ասած, անցյալ պատմությունում ու առաջ եմ շարժվում իմ բիզնեսով, շատ էի սիրում բժշկությունը, բայց կարծում եմ պետքա զբաղվես այն գործով, որը որ քո սրտին ավելի հարազատ է, դու պատրաստ ես գիշերները չքնել, պատրաստ ես ցանկացած խնդիր, որ առաջանա, լուծես հանգիստ, առանց նեղվելու, առանց թևաթափ լինելու, որովհետև այդ դժվարությունները հատկապես սկզբնական շրջանում շատ են, որ մտածում ես, ինձ պետք է, ես գլխացավանքը ցենս կոպիտ ասած, որովհետև սպասարկման ոլորտը ամենաբարդ, բայց միևնույն ժամանակ ամենահետաքրքիր ու ամենաուսուցանող կյանքի մեծ փորձ տվող ոլորտն է հանդիսանում, շփվում ես բազմապիսի մարդկանց հետ, տարբեր հաճախորդներ են, բոլորը ունեն իրենց հոգեբանությունը ու յուրաքանչյուրի հետ պետք է կարողանաս ճիշտ մոտեցում ցուցաբերես, իրենց հետ հոգեբանորեն ճիշտ շփում, ճիշտ կոնտակտ կառուցես, որպեսզի իրենք քո մոտից նախ շարունակեն օգտվել, բացի դրանից միշտ գոհ լինեն, այսպես ասած, քանի որ բոլորը անխտիր տարբեր են։ Նայում եմ ձեր էջը եւ շատ գունավոր է, շատ գեղեցիկ է, հետեւորդները բավականին շատ են։ Ինչ է թաքնված այս գունավոր էջի հետեւում, որովհետեւ հեշտ չի կոնտենտ ստեղծելը բացարձակ։ Ես կասեմ սերը, խի, որովհետեւ ես երբեք չեմ սովորել կոնտենտ, ռիլ նկարել, վիդեո մոնտաժել, կամ առհասարակ չեմ մտածել ինչ պետքա դուրս գամ խոսամ, ինչ պետքա նկարեմ, ինչ իմ սրտից գալիս է, բխում է, ես դա եմ անում ու վիզուալն էլ, այսինքն ես չունեմ SMM մասնագետ, չունեմ մարքետոլոգ եւ այլն, այդ ամեն ինչը արվում է իմ ճաշակով, ես ինքս նայում եմ, նկարում եմ, մտքերը առաջանում են, այդ ամեն ինչը վերափոխում եմ նայելով ուրիշ շուկան, կարող է հակոստի կամ այլ ոլորտում տեսնեմ որևէ ռիլ, կարա լինի ռիլը այլ ոլորտի շատ հետաքրքիր ու կանչող, ես իրան վերափոխեմ տորթերի ոլորտում։ Առաջինը երբ հասկացաք, որ գրավեցիք շուկան, այսինքն, նու աղջիկներին գրավեցիք տորթերը, որովհետև համը տեղյակ չեն, չէ՞, համից։ Դեռ պիտի լինի նկարը, լուսանկարը, որպեսզի գրավի եւ արդեն պատվերները լինեն։ Որ ասում ամեն ինչի հետևում սերնա թաքնված խի, երբ որ դու տեսնում են հետևորդներդ, հաճախորդներդ, թե դու ինչ սիրով ես մոտենում, ինչ հավեսով ես ուտում այդ product-ը, իրանք անկախ իրանցից արդեն հասկանում են, գիտակցում են դա համով է։ Դա կարող է համով չլինի, օրինակ
Բայց դու այնքան սիրով այդ ամենը մատուցես, իրանց մոտ այդ միտքը առաջինը, որ այս համովը արժի փորձեմ։ Կան շատ բրենդներ, ասեմ, որ դրանով փորձել են առաջ գնան, որ իրանք նենց են մատուցել, որ բոլորը հավատնան, որ համովը, բայց չի համապատասխանել իրականության ձախողել են։ Այդ իսկ պատճառով ինչումն է իմ հաջողության հենց գաղտնիքը, որ ես ամեն ինչը սիրում եմ հասնել կատարելության։ Ինքը իմ բիզնեսը ավելի շատ ոչ թե գումար աշխատելու համար եմ ես ստեղծել, այլ իմ հաճույքի։ Ես միշտ երազանքա եղել կամ դառնամ դերասանուհի կամ երգչուհի, որովե միդինելիչնեստ, որը ով կսիրվի շատ-շատերի կողմից, կունենա հայտնիություն, ու իմ edge-ը հսկսեց հենց այդպես, այսինքն ես վարում եմ իրան ոչ թե որպես business edge, այլ ես իրան վարում եմ որպես blog business, որտեղ բոլոր իմ հետևորդները անխտիր գիտեն իմ անունը, շփվում են անհատապես ինձ հետ, այսինքն պատվեր կատարելուց, ինչով եմ տարբերվում մյուս տորթի ստանդարտ edge-երից, լճացած է մեր շուկան շատ, բոլորը, որ որևէ տորթի edge կամ հենց bento-ի edge, որով մենք շատ-շատ հայտնի ենք, որոն ենք Instagram-ում, շատ-շատ են, տարբերությունը կայանում է նրանում, որ ինձ իմ հետևորդները սիրում են, ճանաչում են անձնապես, իրանք պատվեր կատարելուց դիմում են հենց Լեաուրա ջան, կարող ենք ես ինչ տորթի կպատվել ու ինչով կոգնեք, ու ասեմ նաև իմ պրինցիպը, ինչումն է կայանում, ես միշտ իմ հաճախորդին վերաբերվում եմ նենց, ոնց կցանկանամ ինձ որևէ այլ ոլորտում սպասարկեն կամ վերաբերվեն, ու երբ որ ես այդ կողմից եմ, այդ տեսանկյունից եմ նայում իմ բիզնեսին, իմ սպասարկմանը, ես շատ-շատ բաներ փոփոխում եմ, կատարելագործում եմ, ու այժմ ես ունեմ արդեն թիմ, որտեղ աշխատակիցներ ընդունելիս, ես միշտ իրանց սովորացնում եմ հատկապես դիմացի ամիսներին, ու իրանց միշտ ասում եմ, կվերաբերվեք հաճախորդներին նենց, ոնց կցանկանաք, որ վերաբերվեն ձեզ, ու բացի դրանից, ես իմ բրենդին տվել եմ կյանք, այսպես ասած, ասում եմ, եթե դուք այս բրենդի մի մասնիկն եք, ինքը ունի իր դրվացքները, բնավորությունը, առաքելությունը, դուք պետք է համապատասխանեք, այսինքն հիմա թմում որևէ մեկի փոփոխությունից իմ սպասարկումը չի փոխվելու, իմ վաճառքները չի փոխվելու, որովհետև ես իրան կյանքի եմ կոչել, ինքը արդեն իմ dream suite ունի բնավորություն, ինքը ջերմ է, ինքը ընկերասեր է, իրան դիմում են մտածելով, որ ինքը իր ընկերուհին է ու մեծ սիրով կօգնի ցանկացած խնդրի դեպքում, ցանկացած հարց լուծել, հեշտ պատվիրել, անգամ տեսեք տորտ պատվիրելը ինքը հեշտ չի, չգիտեն միջուկ, չգիտեն դիզայն, չգիտեն որևէ այլ բաներ, ու իմ աշխատակիցները այնպես են հրահանգված, որ իրանց գրում են, իրանք ասել եմ ձեր ընկերուհուն ոնց խորհուրդ կտաք, որ իր կարևոր առիթի տորթը պատվիրի, սիրուն է, սիրուն չի, արի միջուկը փոխենք, սենց ավելի համով կլինի, իրանք հենց այդպես են վերաբերվում, այսինքն բոլոր հաճախորդների հետ նամակագրությունը որ նայեք, ոնց իր ընկերուհու հետ, ինքը խոսացած լինի, խորհուրդ տա ամենալավագույն, ամենալավ կերպով, ու այդպես։ Եվ հարցս ուղում եմ Ալային, ով մասնագիտությամբ ռեժիսոր է եւ կոնտենտը հենց զրոյից ստեղծել է եւ կարողանում է այնպես անել, որ սպառողը մեկ օրում նոր տեսականին սպառի։ Ինչպես է կարողանում դա անել։ Արդեն 3 տարի ավ զբաղվում եմ SMM-ով, ինչպես գիտես մասնագիտությամբ ռեժիսոր եմ, բայց 3 տարի զբաղվում եմ Վանե մոդա խանութներից անցի SMM-ով ու իրենց աճն եմ զարգացնում, սկսել ենք այն ամենացածր կետից, զրոյից, ասպես ասած։ Հիմա ունենք 38,000 հետևորդ, մինչև այդ ունենք էջ, որ ուներ ավելի շատ հետևորդներ, ուղղակի Instagram-ը արգելափակեց էջը, ու պատմությունը շատ երկար է, սկսել ենք զրոյից, շատ դժվարությունների միջով ենք անցել իհարկե, բայց շատ կարևոր է սեր, ինչպես նշած Լաուրան, մենք նույնպես առաջնորդվում ենք դրանով ու շատ կարևոր է կապը հաճախորդի հետ, թե ինչպիսին կլինի, աշխատում ենք ավելի անմիջական ստեղծել մեր կոնտենտը ու… Կենտրոնանում եք արդյոք ճիշտ գրագետ խոսք կառուցելու վրա։ Միանշանակ դա էլ ենք շատ կարևորում, որովհետև շատ էջեր կա, որ նկատել եմ, որ խոսքը այդքան էլ չեն կարևորում, բայց իհարկե շատ կարևոր է, որովհետև վստահությունը նաև գալիս է խոսքից, խոսքի ճշգրտությունից ու հաճախորդների հետ կապը շատ կարևոր է հենց այդ խոսքից, նամակները պատասխանելու մեջ աշխատում ենք լինի շատ անմիջական, օրինակ երբ որ գրում են բարև ձեզ, շուտով մեր մասնագետը ձեզ կպատասխանի, այդպիսի ստանդարտներ մեզ մոտ չեք տեսնի, մենք ամեն ինչը անում ենք անմիջական, նույնիսկ հաճախ ձայնային հաղորդագրություններ ենք ուղարկում, ինչը կարող է հաճախ այդպես ընդունված չլինի որպես կանոն հաճախորդի հետ խոսալ ձայնայինով, բայց տեսնում ենք, որ այդ շփումը հաճախորդին ավելի է դուր գալիս, նույնիսկ ունենք հաճախորդները, ովքեր մեզ գրում են ու հասկանում ենք, որ իրանք ավելի շատ ինչ-որ բան ոչ թե ցանկանում են պատվիրել, այլ շփման կարիք ունեն ու
Ու մեզ հետ շատ են սիրում այդ շփումը, շատ են սիրում խոսելը, նույնը ինձ էլ շատ հաճախ գրում են Ալա ջան, ու չգիտեմ, որ նույնիսկ ես չեմ պատասխանում, այդպես անմիջական կապ ենք ստեղծել, որը ես շատ եմ կարևորում։ Իսկ զբանը գործիքա կազմ մշակվել է, թե ոչ, որովհետև ժամանակն է արդեն կոտրել այդ կարծրատիպերը, որ պիտի գնաս դասընթացների, սովորես եւ այլն եւ այլն։ Օրինակը ցույց է տալիս, որ շատ հաճախ այդ դասընթացների հաճախ մարդիկ ունենալով նույն հեռախոսը, նույն խթանիչ, հա, բոլոր գործիքակազմը, բայց չեն կարողամ գիրալ։ Առաջին հերթին ինձ թվում է կարևոր է նպատակն է ցանկացած գործում, որ հասկանաս որն է քո նպատակը, ով է քո լսարանը, ինչ է պահանջում քո աուդիտորիան, ովքեր են բիզնեսում քո մրցակիցները, դա էլ շատ կարևոր է, որ պետք է անպայման ուսումնասիրես ու հասկանաս որն է քո առավելությունը նրանցից ու ինչի վրա պետք է շեշտը դնես։ Մենք միանշանակ ունենք շատ առավելություններ, որի վրա դնում ենք շեշտ, ունենք անվճար առաքում, ունենք մաչելի տեսականի, ու սկսել ենք հենց այդերը վարել այն նպատակով, որ առաքումը մեզ մոտ ավելի շատացնենք, քանի որ ինքնին խանութը ունի շատ հաճախորդներ, բայց մենք աշխատում ենք առաքման վրա, որը մեզ մոտ այս պայդրությամբ կարող եմ ասեմ, որ շատ լավ է ստացվում, բրենդը ունի շատ լավ ճանաչելիություն, ճիշտ խանութները գտնվում են Արտաշատում, Արարատ քաղաքում, Վեդի քաղաքում, բայց Երևանում մեծամասամբ ճանաչում են, նույնիսկ ինձ փողոցում տեսնում են, ասում են՝ «Ա, դու են Վանը, մոդայի աղջիկն ես, քեզ գիտենք»։ Ինձ թվում է իհարկե աճելու տեղ միշտ կա, առաջ գնալու տեղ միշտ կա, բայց հաջողության կարող եմ ասել, որ այս բնագավառում հասել ենք։ Նաև ձեր edge-ը, հա, որքանով ես եմ թերթել, նկատել եմ, որ կարծրատիպեր կոտրող տեսանյութերով է, ոչ բոլոր խանութսրահներն են հագուստի հատկապես նման տեսանյութեր կիրառում, կպատմեք մի քանի օրինակ եւ ինչ արձագանք։ Ճիշտական այդպիսի ստանդարտներ, օրինակ, որ պետքա edge-ը լինի միատոն, պետքա կոնտենտը նկարվի մի ֆոնի վրա, որ էսթետիկ լինի, ավելի հաճելի լինի աչքին նայելու, բայց ինձ թվում է արդեն այդ ամեն ինչը անցել է, ժամանակը չի, նամանավանդ եթե խոսում ենք հագուստի, կոշիկի ու բազմազան ինչ-որ խանութսրահի մասին, որտեղ չես կարող մի կոնտենտը ուղակի մի ձևով դնել, նկարել։ Մենք այդպես էլ ենք փորձել, եղել է, որ ասենք, պայուսակը դրել եմ շատ սիրուն, ինչ-որ տեղ նկարել եմ, տեղադրել եմ էջում ու հաճախորդը գրել է՝ իրական նկար կուղարկեք ինձ, բայց այն որ ես եմ նկարել, էլ ինչ իրական նկար։ Ու հասկանում ես ընթացքում, որ հաճախորդը ավելի շատ սիրում է պարզությունը, այդ սիրում է, որ տեսնի, թե կուս խանութսրահում ես վերցնում եմ հագուստ, ասում եմ, տեսեք, սա այս հագուստն է, այս գին արժի բան, այդպես ավելի շատ են նայում, պատվիրում ու հավանում, քան որ գնում ենք ինչ-որ պրոֆեսիոնալ ստուդիաներ, անում ենք պրոֆեսիոնալ նկարներ, հաճախորդի համար արդեն են, որ, չգիտեմ, մի քիչ վստահությունը կոտրվում, մի քիչ մտածում են, օ, երևի թանկ է, երևի սենց է, մի քիչ արդեն ուրիշ անկյունից են նայում։ Տեսեք, ես արդեն հիմնականում ձեր մասնակցությամբ է լինում կոնտենտը։ Հա, միանշանակ, բայց իրենց, որ ես իրենց զարգացնում եմ որպես անձնական բրենդ, դիտելույթն ավելի բարձր է, վստահությունը ավելի բարձր է, իրենք արդեն գիտեն ում են դիմում, վստահում են, այսինքն տեսեք, տորտ պատվիրելը ինքը ցանկացած առիթի կարևորագույն մասնիկներից է հանդիսանում, կարծում եմ յուրաքանչյուրին չի որ կվստահեն, հատկապես իրենց մեծ առիթների, ծննդյան առիթների, հարսանեկան նշանադրության կարևորագույն տորթերը, որոնք թե զարթ են հանդիսանալու, ավելի են գեղեցկացնելու, թե բոլոր հյուրերը պետք է ուտեն ու այդ համը հիշվի, այսինքն կա չէ տենց կարծրատիպ, առհասարակ մենք բոլորս որ մենք հյուր, ինչ որ միտեղ վատ մի բան փորձում ենք, ասում ենք, «Էս ինչի առիթին, էս տորթը լավը չէր, էս ինչ տորթային վերցրել»։ Էլ չեն ասում, «Էս որ էջից է»։ Ասում են, «Էս ինչի առիթին»։ Էս ու առիթին են իրենք այդ տորթը կերել, փորձել։ Այդ իսկ պատճառով կարծում եմ դա ամենակարևորագույնն է, ու երբ որ ես անձամբ եմ ներկայացնում իմ product-ը, վստահելիությունը իմ հանդեպ ավելի մեծ է, բայց իրենց գիտեն, որ ես շատ հետևողական եմ, այսինքն ամեն ինչը իմ վերահսկողության տակ, իրենք հանգիստ սրտով պատվեր են կատարում մեզ մոտից վստահելով, ու ինչպես նշեց Ալլան, միապաղաղ այդ կոնտենտը շատ զանձրացնող է, շատ հոգնեցնող է, որ նույն ֆոնի վրա ես կարող էի տորթեր ուղղակի գեղեցիկ ֆոն գնել, բոլոր տորթերը նկարել, կամ կմտածեին Pinterest-ից եմ քաշել, կամ կամ վստահությունն էլ չէ լինի, ուղղակի ստանդարտ տորթի էր կթերթեին, կամ կպատվիրեին, կամ չէ։ Իսկ ես պահին ես իմ կոնտենտի շնորհիվ օրական ունեմ 35-ից մինչև 50 տորթի պատվեր, այսինքն 10 օրվա կտրվածքով մոտ միջինացնենք 350-ից 400 տորթ ենք պատրաստում, դա կարծում եմ շատ մեծ թվերի մասին է խոսքը գնում որպես պատվեր։ Եվ մարքեթինգի, հա, այս պահին, այս օրերին ամնակիրառելի մեթոդը դա բլոգերներ հրավիրելը եւ բլոգերների միջոցով տարածելը, սեփական թե հարթակի մասին ճանաչելիություն ձևավորելը, թե այլն։ Դուք բլոգերների օգտվել եք, չեք օգտվել եւ որքանով եք կարողացել, հա,
ավելացնել թե հաճախորդ, թե իհարկե շատ ենք օգտվել, եղել են ստացված համագործակցություններ, եղել են ոչ այդքան, կարևորում եմ շատ բլոգերի մասնակցությունը բիզնեսի մեջ, ուղղակի պետք է հասկանալ քո աուդիտորիային, որ բլոգերն է ավելի համապատասխան, ում հետևորդներին կհետաքրքրի քո բիզնեսը, քո այն ապրանքը, ինչ որ վաճառում ես, որովհետև կան շուկայում բլոգերներ, որոնք ակտուալ են, իրեն շատ են հետևում, բայց որքանով է դա պրոդուկտիվ կլինի քո գովազդի համար, դա արդեն պետք է երկար մտածել մի փոքր բլոգերին գանչելուց առաջ, բայց ամեն դեպքում շատ լավ կիրառվող զենքը բլոգերին օգտագործելը նման բիզնեսների մեջ, կարծում եմ մենք օգտվել ենք բազմիցս ու դեռ առաջիկայում էլ պլաններ կան նորից հրավիրելու ու օգտվելու։ Ձեր ասած օրինակով, բայց եղել են օրինակներ, որ հրավիրել եք, բայց առանձնակի շատ են եղել, որ սպասումները շատ մեծ ա եղել, որ մտածել ենք, ով է սա, ինքը կգա ու ամեն ինչ սենց բում կլինի ու չենք ունեցել այդ արդյունքը։ Նույնիսկ եղել են, որ մեր նկարած հոլովակները ավելի շատ դիտում ու հավանումը ստացել, քան հետևյալ բլոգերի, բայց ամեն դեպքում ճանաչելիություն է բերում դա, թե կուս չբերի քեզ հաճախորդներ պոտենցիալ, միևնույնն է բերում ճանաչելիություն, ինչը որ առաջնային տեղում եմ ես համարում բիզնեսի համար։ Փաստացի այսօր սոցհարթակն է հանդիսանում հիմնական բիզնեսի խթանի, հիմնական բիզնեսի զարգացման, այո, զարգացման ճանաչելիությունը սոցհարթակներն են, կոնտենտի ստեղծումն է, ինչը կարծում եմ, որ պետք է լինի տարատեսակ, որովհետև այսօր մտնում ես Instagram թերթում ես ու շատ են լինում նման ող ռիլեր, մեկը մյուսից տեսնում է, միանգամից նույնը անում է, դա էլ է ձանձրացնող ու կարևոր կետերից մեկն է, որ անես այնպիսի օրիգինալ բան, որը կամ շատ քիչ են արել, դու քո ձևով փոխում ես, կամ զրոյից ստեղծես քոնը, որովհետև հաճախորդին, հետևորդին դա ավելի շատ է հետաքրքրում, քան նա, որ արդեն սկսում է ու ասում ես, հա գիտեմ, հեսա սենց է լինելու, այսինքն պետք է հաճախորդը չտենա, չի մանա ինչ է լինելու քո ռիլի սկզբում, նայի ու չհասկանա վերջը ոնց է ավարտելու։ Կան տեսանյութեր, որտեղ որ համարձակություն է, չգիտեմ, համնային դեպս ինձ համար հարկավոր, բայց դու երբևէ չես ամաչել եւ արել ես դա։ Երբ որ հասկանում ես, որ հետևորդներին ավելի շատ հետաքրքրում ինչ որ ծիծաղալու հումորային թեթև բաներ, բնականաբար գնում ես նաեւ նման գայլերի։ Նույն նաեւ հնդկական երաժշտական ֆոն օգտագործելը, լինում են տրենդներ, այո, որը պետքա օգտագործես, կիրառես, օրինակ երաժշտություններ, որոնք ռեք են ընկնում, փորձում ես այդ երաժշտությունների տակ ինչ որ ձևով ներկայանալ, լինում են ստանդարտներ, որոնց ամեն դեպքում պետք է համապատասխանես, ինձ թվում է, չես կարող ասենք շեղվել ու միայն անել նա, ինչը դու ես ուզում, ինչը քո համար է սիրուն, պետք է ամեն դեպքում հետևես տրենդներին ու հասկանաս այդ պահին, որն է ակտուալ ու որն է ավելի շատ դիտում բերելու քեզ։ Այսինքն շատ հաճախ նաև այն կարծրատիպերը, որ դու ունես, դու ինքդ քո մեջ կոտրում ես, որպեսզի նույն, չգիտեմ, ճաշակի խնդիրը, թե երաժշտության հանդեպ, թե տեսանյութերի ստեղծման, չէ՞։ Դա իմ ասած նպատակն է, որ պետք է հասկանաս նպատակը որն է, եթե նպատակը դա է, որ քեզ շատ նայեն, շատ դիտեն, շատ լայքեր հավաքես, միանշանակ պետք է հաճախ քո այդ պրինցիպների վրա վել անցնես, եթե նպատակը դա է, որ բրենդ ունենա ճանաչելիություն ու պատվերները լինեն ավելի շատ։ Նաև խորհուրդ եմ ցանկանում տալ մեր դիտորդներին, քանի որ իրենք նայելու են հենց այդ նպատակով, ինչը վերաբերվում է թե օնլայն բիզնեսին, թե բլոգերների հետ աշխատանքին, ես իմ փորձից եմ ասում, որ ամեն ինչը սովորելու ենք փորձի շնորհիվ։ Այսինքն ոչ մեկ չի կարող իրեն սովորեցնել, թե որ բլոգերի մոտ իրեն գովազդը տան, կամ իրենք հարցնեն, օրինակ ուրիշ բիզնեսի, ոնց է քո մոտ գովազդը եղել, որ պատվիրել ես, կարա ասի շատ լավ, բայց իրա մոտ դա չաշխատի, ու բլոգերները բաժանվում են մի քանի խմբի, կարա տաք ես վաճառք, կարա տաք ես ճանաչելիություն ու ոչինչ չտա, դու պետք է պատրաստ լինես, որ այդ գումարը դնես ու կորցնես կամ հակառակը, որովհետև շատ շատ եմ հանդիպել, որ գումարը տալիս են բլոգերներին, չի հաջողվում գովազդը, շատ ված բաներ են գրում բլոգերներին ու վերջ։ Այսինքն իրենք այդպես իրենց անունը գցում են մյուս բլոգերների մոտ, որովհետև չմոռանանք, որ բլոգերները իրան ընկերներ են ու իրար հետ շփվում են, պատմում են, թե որ էջից որ պատվիրատուն ոնց է վերաբերվել, ոնց է պատվերը կատարել, դրա համար պետք է պատրաստ լինել։ Բլոգերները իրանք շատ ուժեղ լսարան ունեն, բոլորն էլ ճանաչելիություն տալու են, թե լավ թե վատ, ինչը վերաբերվում է օֆլայն ու օնլայն բիզնեսներին։ Online բիզնեսը ուղղակի օգնում է դու քո տարիները կրճատես, այն ինչին դու կհասնեիր 5 տարում օֆլայն,
դու հասնում ես 1 տարում online-ի շնորհիվ կամ ավելի կարճ ժամանակահատվածում։ Դրա համար շատ շատերը, ովքեր հիմա ունեն offline business, շատ հայտնի անուն, եթե իրանք նաև online-ով զբաղվեն, կրկնակի երակի քարակի ավելի շատ արդյունք են գրանցելու, դա իմ խորհուրդն է իրանց, որ իրանք միանշանակ online հարթակներում զարգացնեն ու չվախենան բլոգերների վրա, այսպես ասած, գումար ծախսել, միանշանակ օգուտ տալու։ Ու բացի այդ ներողություն, կան նաև բրենդներ, որոնք այդ online հարթակը ստեղծում են զուտ նրա համար, որ իրանք հարցնեն դուք ունեք այդ, իրանք ասեն, այո, մենք ունենք էջ, բայց տեսնում ես, որ դրա վրա աշխատանք չի տարվում։ Մոտ 1000 հետևորդ լինի, թե չէ, կամ լծրած։ Ու բավականին հայտնի խանութներ, հայտնի բրենդներ կան, որ իրենք SMM-ը այսպես են անում, որ օրեկան պետք է լինի 10 թոր, ինչ որ sense գծած մեխանիզմով գնում են առաջ, շաբաթական մի post, այս ժամին է լավ sense, ինչ որ գծած բաներ, որ այդ հետևորդը միանշանակ տեսնում է, տեսնում է, որ այստեղ տենց աշխատանք չկա, ուղակի արվածա, որ իրենք ունեն էջ, իրենք postում են, բայց չես տեսնում այդտեղ այդ անմիջականությունը, այդ աշխատանքը։ Այդ գծածը միշտ սառնա լինում, ու բայց իրենց կարողա պլանավորել ես գծել ես որևէ մի կոնտենտ, բայց այդ պահին դու հասկանաս, որ չես այդ ուրիշ կոնտենտ ապետ, դրա համար կարծում եմ գծել պլանավորելը որոշների համար, եւ ճիշտ է որոշների համար սխալ, օրինակ ես չեմ պլանավորում երբեք, ես նայում եմ ին վիզուալին, տեսնում եմ, որն է այս պահին տրենդ մեջ, որն եմ ես ցանկանում այս պահին նկարել տեղադրել, ես դա էլ տեղադրելու եմ, չեմ մտածելու մի շփաչուտ հերթականից ամեն օրով, որը պետք է տեղադրեմ։ Կարևոր է նաև հասնել edge-ը, այսինքն այն կետին, որ հաճախորդը երբ story է մտնում, կամ չձանձրացնի, կամ չհոգնեցնեն, շատ story-ն, այսինքն սպասելի լինեն ձեր story-ները։ Միանման չլինեն, ու երևա, որ աշխատանք կա, որը ամեն դեպքում հաստատ է նկատում է հետևորդը, որ այս edge-ի վրա աշխատանք տարվում է, թե ինքը զուտ edge-ա, որպեսզի խանութ ունենա իր edge-ը։ Այդ շատ կարևոր կետերից մեկն է։ Իսկ ստորիների դիտելիության մասին խոսենք, հա։ Օրինակ կարող եմ հենց հիմա բերել, տեսեք, ունենք 34000 հետևորդ, ինքը համարվում է business edge, իր ստորիների օրգանիկ դիտումները 6000-ից 8000 է կազմում ներկապահի դրությամբ, ռիլերներ նույնպես 60000, 100000, 200000, ամբողջը օրգանիկ։ Ու դա է, որ միապաղաղ չի, հենց այդ ամեն հաջողության գաղտնիքը հենց դա է։ Օրինակ որպես տորթի էջ, ես օրինակը բերեմ, երբ որ մտնեմ ստորի նայելու, թերթեմ բոլերը տորթեր տեղադրած լինի, ես մի հատ երկու հատ տորթ նայեմ, դուրս եմ գալու։ Ես համատեղում եմ կոնտենտը հումորային, արտադրամասից, փորձարկում, տորթ, անձնական, այսինքն յուրաքանչյուր ստորին հերթականությամբ, եթե ես պետք է մի քանի տորթ իրար հետևից տեղադրեմ, որ տեսնեն կամ highlight բաժնում պահպանեմ, ես գուշացնում հետևորդներին այդ պահին, որ մոտակա 3-4 ստորիները իրեն տորթեր եմ տեղադրելու։ Շատ շատերը կարող են նայել, կարող են դուս գալ, բայց մեծ մասը նայում անցնում առաջ, գիտի դրանից հետո արդեն ուրիշ կոնտենտ է գալու։ Կարծում եմ դա շատ կարևոր է, բայց այդ ամեն ինչը էլի եմ ասում, մենք չենք կարա իրեն սովորեցնենք, յուրաքանչյուրը իր փորձի վրա հասկանալու է, թե իր աուդիտորիան ինչն է դուր գալիս այդ ամեն ինչը, թե փորձելու ստորիներով իրանց այդ շփումը պահի այնպես անի, որ արձագանքեն, գրեն, ու ինքը այդ հարցումներից ամենից կհասկանա, որ կոնտենտն են իրենց հետևորդները ավելի հեշտ, ավելի սիրով նայում։ Ստորիներով շփումը իրոք շատ կարևոր է, մենք էլ շատ հաճախ հարցադրումներ ենք անում, օրինակ ինչ ցանկանակ տասնել մեր էջում, ինչ տեսականի, ու հաճախորդները շատ են ոգևորվում, որ իրենք մասնակից են դառնում այդ ամեն ինչին, ու դու իրենց կարծիքը հաշվի ես առնում, շատ կարևոր փաստ է դա, որ հաճախորդի հետ կապը պահես ու հասկանաս այդ պահին ինքը ինչ է ուզում տեսնի, ու դա դու տեղադրում ես, ինքը դրանից ուրախանում է, որ իմ ուզած պահուսակը ես տեսա այդում։ Բացի հաճախորդություններից նաև լինում են վատ մեկնաբանություններ, դիտարկումներ, մի քանի օրինակներ կբերեք, եւ սովորաբար հետևում եք դիտարկումներին, թե ոչ, կիրառում եք, թե ոչ։ Չի եղել, որպես այդպեսին ես իմ օրինակով ասեմ, քանի որ մտնոլորտը հենց ստեղծել եմ, այսինքն ոնց դու սկիզբը դնում ես, ոնց քո էջը վարում ես, քո հետևորդները քո մասան սենց մաղվում են, հավաքվում է հենց այն աուդիտորիան, որը որ քեզ պետք է, քո նման է, քո բնավորությունը ունի, այդ հաստատ այդպես է։ Երկուսից 3 դեպք այս տարիների ընթացքում լինի, թե չլինի, որ ինձ որևէ դիտարկում առած լինեն տարասխալի կամ այլնի հետ կապված, բայց հիմնականում չի լինում։ Հա, այս վերջերս մոտի, այսինքն տարբեր ձևով կարաս գրես, կախված թե դու ոնց ես այդ պահին ցանկանում, ինքը չունի հստակ գրելա ձև։ Ես ասեցի մոչի,
ինձ գրել է մի հատ աղջիկ մոտիա գրվում, կարդացվում, ասի շնորհակալություն, շատ ես էսպես եմ ասում, ու ինքը ինձ համոզում էր, ու ես կարամ իմ 3 տարբեր սթորիներում տարբեր ձև դա գրեմ, այդ վերջին դեպքն է եղել եզակի դեպք, հիմնականում չէ, այսինքն արդեն աուդիտորիան սովորակ է, սովորավոր, օքեյ, եթե տարասխալել անես, դու մարդ ես, այդ պահին տարասխալել ես, չի նշանակում, որ դու անգրագետ ես, չգիտես, թե այդ ուղագրությամբ ոնց է գրվում, օքեյ, այդ պահին դու գրեցիր, միամիտ տարասխալ եղավ, չեմ կարծում տենց պետքա իրանք փորձեն սենց ցուցաբերեն իրանց գիտելիքները, որտես դու սխալվեցիր, ես քեզից վեհեմ, ես միշտ հոգեբանորեն եմ այդ ամենը վերլուծում ու սպասարկման ոլորտն է այդ գիտելիքները ինձ տվել, երբ որ հոգեբանորեն ես դուննայում, հասկանում ես, որ տվյալ մարդը որևէ տեղ իր շրջապատում կամ եւ այլն ունի ինքնահաստատման, ինքնագնահատականի որևէ նույնիսկ թույլ խնդիր, որ ինքը փորձում է ցուցաբերի այլ էջերի հանդեպ, որտես ես քեզից վեհեմ, շատ գիտեմ, ինքը այդպես շոյում է իր անձը, իր սեփական եսը, այդպես կարամ ասեմ։ Մեզ մոտ էլ են հազվադեպ նման բաներ լինում, հիմնականում լավ մեկնաբանություններ են, լավ կարծիքներ են տարասխալի համար եղել են մի քանի այդպիսի դեպքեր, լինում են անձնական էջով են գրում, իհարկե արդեն դու այդ գրելու ձևից ոչինչ հասկանում ես, ինչ ձևով են էլի քեզ դիմում ու գրում, լինում են, որ այդպես ինքնահաստատվելու փորձով, գիտեք, սա էսպես է բան, ամեն դեպքում ասում ենք շնորհակալություն ժպիտով ու անցնում առաջ, այդպես չենք ոչ աշխատում ենք վիճել հաճախորդի հետ, որովհետև դա էլ է սխալ, ուղղակի ասում ենք շնորհակալություն զգուշացնելու համար ու այդպես անցնում ենք առաջ։ Դիտարկում ասացի, գիտեք ինչ հիշեցի իմ ոլորտից, մեզ մոտ ոնց է, որ ասիք դիտարկում, բացի այն սթորիների, ես կարամ ասեմ սպասարկման կամ տորթի պատրաստման պրոցեսից կարան դիտարկում անեմ, ասեմ միշտ դիտարկում, օրինակ հաճախորդուհուն կարող է շատ հնարավոր է, որ սխալմամբ, եթե ինքը խմորի գույնը չի նշել, մենք այդ պահին չկարևոր ենք, եթե չի նշել սպիտակ է թե շոկոլադ, անենք ինքը դիտարկում անի, ասի, բայց ես չէի ուզել սպիտակ, մենք իհարկե ասենք, որ դուք չեիք նշել այդ ամենը սիրալի, բայց ամենքից մենք հետևություն ենք անում, որ հաջորդ անգամ էլ ավելի լավ լինի մեր սպասարկումը, մենք պարտադիր հարցնենք գույնը, այսինքն այն թերացումը, որ մենք միշտ գտնում ենք, շնորհիվ մեր հետևորդների, հաճախորդներին, որ իրանք նշում են, մենք հաջորդ անգամ չենք անում, այսինքն այդ անգամ չենք հարցրել, արդեն գիտենք չենք հարցրել, խնդիրը առաջացել, հաջորդ անգամ կհարցնենք, այսինքն եթե դու հաճախորդի հետ լինում ես բաց ցանկացած կրիտիկայի, որ իրանք էլ գիտեն, որ կարան քեզ գրեն ընկերական, որ գիտեք ինչ կա, այսինչ հատվածում թերացել եք, ուղղակի եղեկացնում, որ դուք շտկեք, ես դրանից մենակ ուրախ եմ, քանի որ իրանք օգնում են, ես բարելավ եմ, այսինքն եթե իրանք իրանց նեգատիվ կարծիքները չասեն, ես երբեք չեմ իմանա, թե որ հատվածում եմ թերացել, կմտածեմ սաղի ձելականա գնում ու դրա համար բիզնեսը կձախողվի, իսկ երբ իրանք նշում են, ու ես միշտ ադեկվատ եմ մոտենում, միշտ բասեմ ու հակառակը շնորհակալություն եմ հայտնում, նվեր եմ ուղարկում, որովհետև իրանք այդ պահին իմ համար ամենակարևոր դիտարկումն են արել, որը ես կարողա չնկատել, իրանք նկատել են, դրա համար դա եմ շատ կարևորում, ու եւ մարդիկ շատ հաճախ թերահավատորեն են վերաբերում կոնտենտ ստեղծելուն, ասում են, որ դրա համար ժամանակ պետք չէ, ինչ է, նկարում են, լուսանկարում են, երկու բառ են գրում կամ տեղում աշխատում եք, տեղում նկարահանում եք, գցում եք, դրա համար որևիցե այդպես հմտության այդպես անհրաժեշտություն չկա, ոչ մոտեցման անհրաժեշտություն եւ այլն եւ այլն, բայց կարծում եմ, որ դա այդպես չէ, որովհետեւ եթե մարդ ուզում է կոնտենտ ստեղծել, ուժը երան պետք է ներդնի անպայման, կողքից բնականաբար ամեն շատ թեթևա Երևում, քիչ առաջ ոնց խոսացինք բլոգերների մասով, մարդիկ ասում են, թե ինչ են անում, կարող ենք մենք էլ հեռախոսը վերցնենք ու անենք, բայց երբ որ հերթը հասնում արդեն անելու, դու հեռախոսը պահում ես, չգիտես ինչ անես, մեր դեպքում հաճախ եղել է, նույնիսկ մեր հոլովակները են, որ լրիվ մեկին մեկ կրկնօրինակել են ու գիտենք, որ դա մեզանից են վերցրել, որտեվ մենք ենք դա հորինելու նկարել, տեսնում ես, որ իրանք մեկին մեկ կրկնօրինակել են, բայց մեկը այն ձև ու այն արդյունք ու այն դիտումներ իրանց մոտ չի հաջողվում, ինչը որ կոմոդ, որովհետև ամեն դեպքում այդ ամեն ինչը այդքան էլ հեշտ չի ու կարան նույն շարժումը, նույն խոսքը ամեն մեկի մոտ տարբեր ստացվի ու միանշանակ այդպեսի կարծիք չկա, որ ես էլ սա կարող եմ, իմ մոտ կարող է կոմոդ ավելի լավ ստացվի մեկ ուրիշ բանը, բայց այն ինչը որ մյուսն է անում ու դու ասում ես, ես կարող եմ, ես ավելի լավ կարող եմ, միշտ չի, որ կոմոդ կարա հաջողվի այդ։ Ես էլի հոգեբանության տեսանկյունից կասեմ, էներգետիկան ու ձայնի ինտոնացիան այնքան կարևոր է ցանկացած կոնտենտի մեջ, այսինքն նույն բանը կարող եմ անել ես, անի ուրիշը, բայց իմ էներգետիկան, իմ մատուցումը, ժպիտը, հայացքը
ձայնը այնպեսի կանչող լինի, գրավող լինի, սիրվի հետևորդների կողմից, որը չի սիրվի, օրինակ ուրիշի կողմից, որ ուղղակի ցանկացել է առանց հասկանալու, առանց վերապրելու այդ ամենը, ուղղակի կրկնօրինակի։ Այդ ամենը նույնպես շատ-շատ կարևոր է կոնտեքստի ստեղծման համար։ Բայց ժամանակատար է, չէ՞։ Ամեն դեպքում, երբ դու բիզնես ես անում եւ զուգահեռ մտածում ես, թե այսօր ինչ անես կամ ինչ նորությունով կոնտենտի նորությունով զարմացնես, կարծում եմ հեշտ չէ։ Ես կողմեմ այն բիզնեսը վարելու այն ոճին, երբ դու քո օպերացիոնի գործերը, այսինքն այն ինչը քեզ օրվա ընթացքում շատ-շատ աշխում խանգարում, աշխատակիցներիդ հանձնարարես, ավելի լավ մի հաստիկ ավել ունենաս, աշխատակից ունենաս, բայց քո ազատ ժամանակը ավելի շատ լինի թե մտածելու, որովհետև յուրաքանչյուր հիմնադիր հանդիսանում է մտածող, զարգացնող ճյուղը, ով տեսնում է իր բիզնեսի տեսլականը, ապագան, գիտի ոնց զարգանա, գնում է տրեյնինգների տարբեր տեսակի բիզնես դասերի ու էլ ավելի ուշադիր լինում նորույթներին, որ կարողանա շուկայում տարբերվի մյուսներից։ Այդ շատ կարևոր է։ Օրինակ իմ օրինակով վերեմ, երբ որ ես նոր էի սկսել բիզնեսը, հատկապես խանութս, որ նոր բացեցի, ես եւ հրուշակագործ էի, եւ առաքիչ էի, եւ խանութում սպասարկող էի, եւ փաթեթավորող էի, եւ նամակներին պատասխանող էի։ Այդ ամեն ինչը կուտակվել էր, ես առավոտից մինչեւ գիշեր դրանով զբաղված էի, ու այդպես կալիսոյի մեջ էի ես գտնվում, երբ ամեն ինչը ինքս էի անում։ Բայց այդ ամեն ինչը, եթե ես շարունակեի ինքսանել, իմ բիզնեսը չէր զարգանա, երկար չէր տևի, կարելի մի տարի ֆիզիկապես դիմանայի, դրանից հետո վերջ, ասեի, էլ չեմ զբաղվում ֆիզիկապես, էլ ուժ չունեմ, բայց արդեն ես բոլոր իմ գործերը բաշխել եմ տարբեր աշխատակիցների միջև, հիմա ես զբաղվում եմ, հետևում եմ, բարելավում եմ, նորույթներ եմ մտածում, հիմնականում ոնց որ ոգեշնչող, առաջտանող ճյուղն եմ հանդիսանում։ Ես համաձայնեմ, որովհետև մեզ մոտ էլ է այդպես եղել, սկզբնական շրջանում ես էլ նամակների վրա շատ ժամանակ էի ծախսում, ես էի պատասխանում, ու ինչքան որ մտնում ես նամակների մեջ, հաճախորդի հետ շփվում ես, վերջ արդեն մոռանում ես, ինչ պետք է նկարել, որը վերջանում, որ ասում ես արագ ինչ-որ մի բան անեմ ու վերջ։ Բայց երբ որ ազատ ես, հանգիստ ես, նամակներին արդեն ունենք պատասխանողներ, ու ազատ դու մտածում ես քո կոնտենտի մասին միայն, այդ ժամանակ միանշանակ ավելի ուրիշ է ստացվում պրոդուկտը, ուրիշ մակարդակի է ստացվում, քան որ ամեն ինչը, որ ցած խառնում էր արդեն ամեն ինչը դու ես։ Հատկապես որ հետևում ես, նկատում ես սխալները, արդեն դու գիտես ոնց կարա շտկես ու ասում ես, որ շտկեն, այսինքն երբ որ դու ես զբաղվում այդ ամեն ինչով, կարող են նկատես, բայց ժամանակը չունենաս այդ շտկումները իրականացնելու, ոնց անես, ոնց ավելի լավ լինի, բայց երբ որ դու արդեն հետևողական ճյուղն ես հանդիսանում, դնայում ես, լսում ես քո հետևորդների, հաճախորդների կարծիքները, դու այդ շտկումները անում ես շատ ավելի արագ, այսինքն բիզնեսը կրկնակի երակի անգամ ավելի արագ աճագրանցում, բայց դրանից հիմնադիրները հիմնականում կարող են մտածել, որ բա լավ, այդքան աշխատակից որ ունենամ, բայց իմ գումարը ինչ է մնալու, այսինքն ես իմ գումարը ամբողջությամբ աշխում եմ աշխատակիցների միջև, կարող է սկզնական շրջանում տես լինի, այդ լրիվ նորմալ է, բայց պետք է հաշվի առնենք, երբ որ աշխատակիցները հմտանան, այդ ամեն ինչը արդեն ավտոմատ առաջ գնա, արդեն դու էլ քո եկամուտը կտեսնես, ու կարծում եմ շատ նորմալ է, որ դու աշխատակիցներիդ սկզբում վարձատրես, հետո նաև դու ունենաս, ճիշտ է, ինձ մոտ բիզնես մոդելը մի քիչ հակառակն է ստացվել, այսինքն ես եկամուտ հենց առաջին օրվանից եմ տեսել, չկա այն, որ միշտ ասում էին, որ շատ լավ է, որ 0 լինի կամ մինուս, բայց ինձ բախտը վերել է, այսպես է բախտի վերմամբ, ես հենց ամենա առաջին օրվանից միշտ պլյուս եմ եղել, ու դա էլ իմ հետևորդների, հաճախորդների շնորհքն է, որ մեր մոտ պատվերները չկա այնց օր, որ ասեմ, վայ, պատվեր չունենք, իմ աշխատակիցներն ասեմ, դուք այսօր աշխատանքի չեք գալու, չէ, ես ամեն ճանում եմ, որ իմ աշխատակիցներն ապահովեմ, ոչ ասած կոնտենտն է, անկեղծ շատ մեծ նշանակությունի, բայց դրանից մոտիվացնող է, որ դու աշխատակից ես ընդունում, դու ասում ես, ոնց անեմ, այս աշխատակիցը պարապ չմնա, ինչ անեմ, որ գործը ավելի շատ լինի, որ ինքը պարապ չմնա, դու ես մոտիվացում ես ավելի շատ աշխատելու։ Եվ վերջում խորհուրդներ, հա, դուք բիզնես տեսանկյունից, դուք կոնտենտ ստեղծելու տեսանկյունից, բանալի բարեր, որը սկսնակներին, հա, կամ այն մարդկանց, ովքեր դրել են բիզնես եւ հաջողություններ չեն գրանցում սոցհարթակներում, ինչպես կարողանան առաջ գնալ, առաջինը սերը, որոնց նա առաջինը սերն է, թեվաթափ չլինելը, ու այդ ամեն ինչը գալու է սիրուց, որովհետեւ երբ որ դու սիրով ես անում, պատրաստ ես տարի երկու տարի, նորմալ է, շատ նորմալ է, ուղղակի պետք չի մտածես ստանդարտներով, թե այս ինչը սենց արեց, ես էլ անեմ, իր մոտ հաջողվելա, իմ մոտ այս բիզնես մոդելը կհաջողվի, այդտենց չի, ես հիմա շատ հաճախ
հաճախ իմ ընկերներ, որ ինձ էջերը ցույց են տալիս, ասում եմ, օրինակ, նայ, իմ մոտ հաջողել է այս բիզնես մոդելը, քո մոտ չի հաջողելու այս բիզնես մոդելը, քո աուդիտորիան ուրիշ է, ձեր շփումը ուրիշ է, այսինքն պարզ պետք է նայես, որ կա, չէ՞, CA հասկացողություն, քո թիրախային լսարանը, այդ շատ կարևոր է իրենց ճանաչելը, առանց դրա քո դու չես կարող հստակ բիզնես մոդել որոշել ու ասել, սա հաստատ սիրվելու է իմ հետևորդների կողմից, դրա համար յուրաքանչյուր իր ուսումնասիրությունները պետք է անի, ինչքան էլ փորձեն ուրիշներից խորուրդ գնան բիզնես դասեր եւ այլն, մինչեւ ինքդ այդ ամենի մեջ չլինես, ես շատ ուրախ եմ, որ առաջի տարին, երկու տարին նամակներին ես եմ պատասխանել, ես եմ ամեն ինչով զբաղվել, ես իմ հաճախորդների հետ եղել եմ տետ-ա-տետ շփման մեջ ու այդ այն տվել այդ գիտելիքները ամեն ինչ ու իրաց ճանաչելիությունը։ Ու այս պահին, որ ասում ենք կաֆեն լինելու, ես պատրաստ եմ առաջիկա ամիսներին ամբողջ օր անցկացնել կաֆեում իմ աշխատակցի հետ, որպեսզի ես իմ հաճախորդներին էլ ավելի լավ ճանաչեմ, հասկանամ իրենց պահանջմունքները ու բավարարեմ։ Ես խորհուրդ կտամ կոնկրետ կոնտենտ ստեղծելու մեջ կարևորել նախ որակը, որը իրոք շատ կարևոր է, օրինակ նկարահանել լավ որակի հեռախոսով կամ ֆոտոապարատով, որ անում ես, որովհետև առաջին հերթին մարդու աչքին հաճելի է, որպեսզի որակը լինի բարձր։ Հետևել կարևորը ձայնին, որ եթե խոսք կա հոլովակի մեջ, լինի լսելի ձայնը, լինի պարզ, որովհետև էլի շատ ժամանակ լինում է, որ ինչ-որ մեկը կանգնած խոսում է, հետևի ֆոնին աղմուկ, երաշտություն ու դիտողը արդեն մոռանում է ինչի ամառանայում ու ուշադրություն չի դարձնում իր խոսքին։ Առաջին հերթին որակին, որը շատ կարևորում եմ ես, երկրորդ հերթին անել տարբերվող բաներ ու միշտ կիրառել նոր բանալիներ, որը ուրիշների մոտ չկա, որովհետև այդ անթադ զարգանում, այնպես գիտենք, այս հարթակները անթադ նոր բան ու միշտ նույնը չես կարող անել, միշտ նույն մակարդակի վրա չես կարող մնալ, պետք է անթադ կիրառես ինչ-որ գործիքներ, որ մնացածը չեն կիրառում, կամ որ տեսնում են գոնե վերափոխեն իրենց ճաշակով իրենց համապատասխան, հա, ամոցայինն, որ ինչ-որ մի բան, որը դա քոննա, որ տեսնեն, ասեն, ասա իրա ֆիշկանա, սա իրա ինչ-որ բաննա, ամեն դեպքում պահելով քո այդ ինքնությունը, քո ֆիշկան ավելացնես ինչ-որ նոր մեթոդներ, նոր գործիքներ, որպեսզի քո հետևորդին հետաքրքիր լինես ու ինքը միշտ նույն բանը չտեսնի ու չձանձրանա քեզանից, այսինքն միշտ պահել հետաքրքիր դիրքի վրա քո կոնտենտը։ Նաև կարևոր բան մոռացան նշել, որ այսիկ որնա բանալին գումարի համար չանել, այսինքն երբ որ մտածում ես միայն գումար աշխատելու մասին, դու անում ես այդ բիզնեսը որպեսի, որովհետև դու գիտես, որ տվյալ ոլորտում գումարը շատ է, դու հաջողության չես հասնելու, գուցե հասնես, բայց քիչ, ավելի լավ անես այն աշխատանքը, այն բիզնեսը ստեղծես, որը դու սիրով ես անելու առանց գումար տեսնելու, ու հավատա, դա ավելի շատ է քեզ գումար բերելու, ավելի շատ եկամուտ ու ավելի մեծ ապագայ ունենալու, քան այն, ինչը դու կանես գումարի համար։ Օրինակ, հենց ասեմ ստոմատոլոգիայի ոլորտը, որ ինձ բոլորը ասում էին, «Խես դուրս գալիս, գիտես ինչ փոխաբեր աշխատանք ա ինքներս ներկայացնում»։ Ստոմատոլոգները բոլորը լավ գումար են աշխատում, ասում, «Հա, շատ լավ են անում, ապրեն»։ Ես որպես ստոմատոլոգ եթե լինեի, ես այդքան գումար չէի աշխատի, որովհետև ես սիրով չէի գնալու այդ ամեն ինչ անեի։ Դրա համար նախընտրեցի ես դուրս գամ համալսարանից, բայց զբաղվում եմ գործով, որը ես սիրում եմ ու քանի տարի ուզում անցնի, ես ինչ կարգավիճակում էլ հայտնում, ես ես բիզնեսով զբաղվելու եմ։ Միանշանակ համաձայն եմ, կարևոր է հաճույք ստանաս քո գործից, ես նույնպես ես գործանում եմ մեծ հաճույքով ու ինքը շատ մեծ կապ ունի իմ համար իմ մասնագիտության հետ, որովհետև ես ես գործի մեջ փորձում եմ ինչ-որ նոր բան հորինել, ստեղծել, սցենար մտածել, ինչ-որ կերպար մտածել ու այդ ամենից ես հաճույք եմ ստանում ու նույնիսկ չեմ հասկանում, ոնց վերջացավ աշխատանքային օրը ու կարող է լինի ես ինձ վաց գամ, ինչ-որ ջերմությունով նույնիսկ գնամ աշխատանքի, որովհետև ես մտածել եմ, որ այս ինչ բան է, ես պետք է նկարեմ անպայման։ Օ, ջերմություն ասեցիք, դներեք, նոր տարուն, այս նոր տարի, ես ունեի 40-ամյա ջերմություն, իմ աշխատակիցները դե ոչ մեկ նոր տարի էր ասեց, ճիշտ ասած չեն կարագանք ու ես մնացել եմ մենակ, պետք է բոլոր պատվերները ճանապարհեմ, 40-ամյա դողում եմ, մեռնում եմ, բոլոր պատվերները խնդրել էի բոլորին մոտենան, մինչև 3-ը ճանապարհ, իհարկե մինչև 7-ը 8-ը բոլորը եկել են, չէի դեր ներկայացնում, որ ջերմության մեջ եմ մեռնում, երեխեք, եկեք, խնդրում եմ, բայց այսինքն գործը այնքան եմ սիրել, որ չեմ ասել, գիտեք, չեմ կարա փոխանցեմ պատվեր եւ այլն, ես ջերմությամբ առավոտից գնացել եմ բոլոր պատվերները կամ հաճախորդներին սպասարկել եմ, կապ չունի, որ ես գնացել եմ տուն, նոր տարիս չեմ նշել, ես գնացել եմ, քնել եմ վատ ու մոտ 3-4 օրը, ես ահավոր վատ է իրավիճակից, սթրեսից, ամեն ինչից շատ ավելի վատ եմ եղել, բայց ես այնքան էի սիրում, որ ես պատրաստ էի այդ քայլին։ Ինձ մոտ էլ եղել է ամանորի այդ թեժորերին, մեզ մոտ առաքումը դա լինում է միայն փոստային, հաճախորդները Երևանից խնդրում եմ, էլի սա կբերեք, նա կբերեք, մեզ հասցնեք, ես եղել է, որ այդպես ուղակի ես եմ առաքել, ես եմ անձամբ տարել հասցրել, բայց մտածելով, որ մեր բիզնեսի համար դա շատ կարևոր է, որ հաճախորդին չմերժես, ամեն ինչ անես, որ ինքը պետք է ամանորին այդ շորը հագնի, դու իրան հասցնես։
ու այդ ամենը էլ գալիս է սիրուց, որ պետքա սիրով վերաբերվես աշխատանքի, ուղղակի լավ դա վերջին աշխատանքային ժամը վերջացավ, հեռախոսը անջատում ենք, դնում ենք մի կողմ, թվում է որ հա քո աշխատանքային ժամը այսքանն է ու վերջ, բայց լինում է գիշերով, այն որ ասես պայտակ հեռախոսը վերցնում ես ձեռքդ, չէ՞ մի հատ էս տեսնեմ, ինչքան դիտում վերած, մի հատ էս մի բան եմ ուռացա գցամ էս էլ տեղադրեմեջում ու տանց ու չմերժել ասեց, ես չեբարի կանոնը հիշեցի, որը ինձ մոտ կա, այսինքն չմերժել հաճախորդին ցանկացած հարցում, մեզ մոտ չեբար չկա, անգամ մեր աշխատակիցների քանակը հիմա այն չափիա, որ եթե օրվա մեջ գրում են տորթ են ցանկանում, խնդիր չի, մենք կազմակերպում ենք, այսինքն դա հանդիսանում է հենց ին ֆիշկան, որ ասում էր պետքա ֆիշկա ունենաս տարբերվես, մենք չեբար չունենք, միշտ հաճախորդը որ մինչև գիշերվա 1-ը մենք նամակ ենք պատասխանում, ես ունեմ հերթափոխով ադմիններ, ինչի համար, որ իմ հաճախորդին կոմֆորտ լինի, որ որ ժամին գրեն, իրանք պատասխանը ստանալու են, գիշերը 1-ին գրում են, առավոտ 10-ի համար տորթ են ուզում, խնդիր չկա, մենք կազմակերպում ենք։ Բայց դա չի կարող, չէ՞, թույլատնել եւ ասել, որ այսօր էլ ոչինչ չգցեմ, այսօր էլ կոնտենտ չստեղծեմ, կամ առաջիկա մեկ շաբաթը, միևնույնն է, ես ունեմ իմ հավատարիմ հաճախորդներ։ Չէ, իհարկե, որ մի օր, մի ժամ, դաժե եթե դու ինչ-որ հետ կանգնես ու մտածես, դե լավ, հերիք է այսօր ասքան ունեմ, չէ՞, հետ կձախողվես։ Կձախողվես միանշանակ, պետք է անդադ։ Շնորհակալություն ձեզ հետաքրքիր քննարկման համար, եթերում top թեմաներն էին։ Հայաստանում միակ ու առաջին գրոհե արցանց խանութն արդեն գործարկվել է. shop.grohe.am. Գնիր արցանց, ստացիր արձեռը։